Բարև ձեզ։ Եկել եք։ Ասեմ, որ սա շատ ապուշ սիգար է։ Սա սիգար էլ չի, չգիտես ինչ է, ծխելու բան չի, բայց դե հիմա ես էլ ձեռիս տակ։ Չկար ուրիշ բան, հետո օգնում է, էլի էսպես խոսալուց։ Հա, զգուշացնեմ, որ այսօր կարող շատ ուժեղ քֆուրները լինեն, շատ էլ լինեն, 18 պլյուս չէ, 148 պլյուս, չնայած չեմ կարծում, թե չէ, կարող է եւ չլինեն, չգիտեմ։ Հիմա սկսենք զրանից ժամանակ չկորցնենք այս գիրքը։ Սա հայոց պատմությունն է, ինչպես գիտեք, անկախության պատմությունը 1990-ից, դրանից առաջվանից 88 թվականից սկսած, մինչև մեր օրերը, մեր օրը ասելով, այս վերջին աղետալի իրադրությունները չկա, որտեղ այն վերջանում են, հրատարակվել է ապրիլ ամսին։ Բոլորը հարցում են, որտեղից կարող են ձեռք բերել այս գիրքը։ Առայժմ, սիրելի բարեկամներ, չեք կարող ձեռք բերել։ Մի քանի օրից կամ մեկ շաբաթից կասեմ, թե որտեղից ոնց, երբ, ամենակարևորը, կարող եք ձեռք բերել այս գիրքը, բայց ամենակարևորն ասեմ, այս գրքի ֆիլմն է նկարահանվում հիմա, պատրաստվում ավելի շուտ ֆիլմ, այսինքն մեր հայոց պատմությունը սկսած էս անկախության օրերից, այդ 90-ականների ծանր տարիներ, որ ասում են սենց-սենց բան, շատ ծանր տարիները մենք հիմա ենք, այս միջի 90-ականների ծանր տարի, հա այդ ամեն ինչը եւ հասնելով 2000-ականները, այդ ամեն բոլորը էս մեր գրքին եկած եւ ամենասարսափելին, ահասարսուր ես կասեի, մեր հայոց պատմությունը սկսած 2018 թվականից մանավանդ 2020-ից, 21, 22, 23 եւ 24։ Այսինքն այդ ֆիլմը կցուցադրվի սեպտեմբեր ամսին, պրեմիերա տեղի կունենա, հայոց պատմություն անկախության տարիներ։ Չնայած վերնագիր կարող մի քիչ ուրիշ լինի, բայց դուք իմացեք, դա հայոց պատմությունն է, Վահրամ Սահակյանի ֆիլմը, 45-ից 50 րոպե տևողությամբ, կարող է մի քիչ ավելի լինի, չգիտեմ, բայց պակաս չի լինի, որովհետև այս 2020-ից հետո եղող կադրերը, դա գիտեք ինչ է, դա մենք հիմա դուք ամեն օր տեսնում եք, YouTube-ում տեսնում եք, փողոցում տեսնում եք, ձեր վրա եք զգում այդ քաշքշուկները, ծեծը, ջարդը, այս ամբողջ խայտառակությունը, որ տեղի է ունենում անընդհատ ամեն օր, ամեն շաբաթ, այսպես որ տեղի ունեն, մարդիկ չեն հասկանում, որ իրենք այդպես պատմության մեջ են, իրենք այդպես պատմություն են կերտում, եւ այս ամեն ինչը ես ուզում եմ այդ ֆիլմով ցուցադրել, ահագին աշխատանքներ արդեն արված են, ամբողջ ամառ ես պետք է աշխատեմ այդ ֆիլմի վրա, որպեսզի դուք սեպտեմբեր ամսին, երևի սեպտեմբերի 15-ից, այո, 15-ից 25-ի ընթացքում դուք կարողանաք գալ դրա պրեմիերան նայել, այնուհետ որոշ ժամանակ անց այն կհայտնվի YouTube-ում, եւ ես հավատացնում եմ բոլորին, որ մինչև նոր տարի 1 միլիոն հայ այն կդիտի։ Այսքան այդ ֆիլմի գրքի մասին, որից եմ ասում, գիրքը կարող է դուրս գալ որոշ ժամանակ անց, բայց կարող է այդ նույն ներկայացման ֆիլմի պրեմիերայի ընթացքում դուրս գալ, որովհետեւ մարդիկ կարողան գալ ունենալ թե գիրքը եւ թե դիտել ֆիլմը անցանք առաջ։ Այս ժողովրդին ի՞նչն է հասցրել այս օրին։ Ինչն է, ասենք հիմա հնարավոր չի, որ ինչ-որ մի հոգի, երկու հոգի, մի խումբ, հանցավոր խումբ տընց բարերեն, չէ՞, ասում գա իշխանության ու այսպես երկիրը հանձնի ճշնամուն, սկսի տարածքներ հանձնել, զոհեր եւ այլ եւ այլ, հնարավոր չի, որ դա հենց այնպես լինի։ Ու նաեւ հնարավոր չի, որ ինչ-որ մեկը իրեն բերի, ոնց որ շատերն են ասում, սրան էս այս սրան դե գիտեք ու մասին, սրան արևմուտքն է բերել, սրան ուսին Պուտինն է բերել, սրան Սերժն է բերել, ու գիտեք ովքեր են դա ասում, այդ մանավանդ սրան Սերժն է բերել ասողները, այս գրքում գրված է, թե ովքեր են դա ասում, դա այն մարդիկ են, կարճ ասեմ, որոնք սկսած վերցնենք 2011 թվականից, 12-13 այդ որ երբոր գետիներն էին թավալվում, էլ ես մեր էլեկտրիկ Երևաններ, ՊՊՑ-ի գրավումներ, այդ ամեն ինչի ժամանակ իրանք կամ ընդեղ էին, կամ սատարում էին, կամ Facebook-ներում նկարներ էին դնում, սատարում եմ ջարդեք դրանց, բան իսկ 2018-ի այդ ապրիլյան, մարտ-ապրիլյան այդ օրերին դրանք Մերժիր Սերժին այսպես նկարները դրած, ամեն ինչ անում էին կատարում, գնում էին փողոցներում, թավալ էին տալիս բոզի վաստակները, ու հիմա հետո տեսնելով մարդ են, չէ՞, վերջո տեսնելով թե ինչ եղավ այդ ամեն ինչը, ասում են սրան Սերժն է բերել։ Հա, հասկանում եք սրանք ինչ են, իրանք միշտ ուզում են փնտրեն ինչ-որ բան, որ մարդկային ուժերից դուրս է, այսինքն ինչ-որ մեկը կազմակերպել է, ինչ-որ մեկը բերել է, ինչ-որ մեկի համար է, տենց բան չկա այս աշխարհում, այս աշխարհում ամեն ինչ կատարվում է ոնց որ ձեր դպրոցի դասարանում, այս ինչը սենց էր, այն ինչը նենց էր, տպեցին սրան, լարեցին, այնի գնաց մարդ բերեց սրան, այ այդտեղ քաղաքական կյանքը, հասարակական հայրենիքի կործանման գործընթացը ընթանում է այտենց այս խուժանավարի։ Ուրեմն դուք գնաք բերեք, դուք գնաք փողոցները բան անեք, փակեք, հու դմդմ հու անեք, Մերժիր Սերժին քայլ արա, բան հետո ասեք Սերժն է բերել, հետո ասեք Արևմուտքն է բերել, հետո ասեք Էրդողանն է բերել։
Արա դուք եք բերել։ Իսկ թե ձեզով դուք ասելով ես նկատի չունեմ նորմալ մարդկաց, այդ ասողներին նկատի ունեմ։ Այս ամեն ինչ ես գրքի մեջ կա եւ ֆիլմում էլ անպայման կա, բայց իհարկե հանկարծ կարծեք չստացվի որ ֆիլմը մի փոքր բանի մասին է, ֆիլմը ընդհանուր մեր հայոց պատմության մտածողության մասին է, թե ինչպես են ջարդել։ Ես սրանից առաջ նկարահանած մի ֆիլմ ունեմ, դա ներկայացման վերջում է գնում, թե ով ինչպես հասցրեց այս երկիրը այս վիճակին, ո՞նց այս մարդկանց խեղեցին, ո՞նց կարողացան տարիների ընթացքում հայ մարդուն արժե զրկել ընդհանրապես։ Ես գիտեմ, թե ով կերտեց հենց այսօրվա հային։ Կերտել են տասնամյակներով ու կերտել են ջարդելով։ Ջարդել են ապիկար ու սուտ լրատվությամբ, ջարդել են իրենց ռեյտինգների համար, ջարդել են կիսաբաց լուսամուտներում ինցեստի ու իրենց կեղտի մասին ոռնալ տալով, ջարդել են ԱԼՄ-ներում մուղամ երկել տալով ու ֆեն նվիրելով։ Տղեք, ֆենն ու էպիլատորը սրանց համար դարձրել են արժեք։ Էլ ինչ ընտանիք, սեր, հայրենիք ու Արցախ, եթե այս մարդիկ ուզում են մուղամ երկեն ու էպիլատոր տանեն տուն, այդպես են կերտել այս մարդկանց, ջարդել են նրանց սիրելու հատկությունը, խիզախությունը, խիղճը, պատիվը, արժանապատվությունը, բայց թողել են պաթոսը, պաթոսը, որ սրանք միասին ոռնան հայրերիք, Արցախ, չենք հանձնվելու, հետ դարձի ճամփա չկա, հետ քայլ չկա, հայու տեսակ, հայու գեն, հայու գենի հաղթանակ, Արցախ, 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 ինչ Արցախ։ Նոր ֆիլմում այս ամեն ինչը ավելի սարսափելի է ցուցադրվում։ Օրինակ, այսպիսի մի բան ասեմ, տասնամյակներ շարունակ կոտորածի մասին խոսելուց 1915 թվականի կոտորածի անդադար ասում էին թուրք ասկիարները վայրենի, վայրենաբարո, ջարդարար, մտնում էին հայերի ընտանիքներն էին ջարդում, հայերին էին կոտորում, քշում էին։ Արա, բայց հիմա եթե դու տեսնեք հայ ասկիարներին հունիսի 12-ին եւ դրանից առաջ 22 թվին, 23 թվին Արցախը հանձնելու պահին, թե ոնց են մարդկանց վրա թքում թուրք ասկյարը այսօրվա օրով, ադրբեջանցի զինվորը ոստիկանը երբեք զոհվածի մայր, զոհվածի ծնող չի քաշքշի ծեծիկցի ասֆալտներին, երբեք։ Այս ամբողջ տասնամյակների, հարյուրամյակների ընթացքում իրենք իրենց ներշնչել են, որ մենք ազնիվ ենք, մենք էս ենք, մենք քաջ ենք, թասիբով ենք, էս ենք, այն ենք, այն ենք, ու այդ թասիբովը տենց ասելով մարդիկ թքում են, արա ոստիկանը թքում է քաղաքացու վրա, հրում է քաղաքացու, պայթացնում է, խփում է ջարը, ինչի համար։ Սա մտածողության հարց է, ես նկատի չունեմ հայ ազգին, հայ ժողովրդին, սա իրենց մտածողությունն է, այս բթամիտների, իրենց աչքի առաջ տեսան էս ամեն ինչը, պարկերի մեջ զինվորների ոսկորները բերել դնելը, այդ ամեն ինչից հետո գնացիր այդ նույն մարդկանց ընտրեցին։ Սենց բան աշխարհում չի լինում ոչ մի պետության մեջ։ Եթե մենակ պարկերը վերցնենք, այդ բանը սենց լիներ ու ժողովուրդն իմանար, ասենք Վրաստանում, ու ընտրություններ լինեին, կընտրի երևի 6-7 հոգի իր ընտանիքի անդամներ։ Բան չի նշել այն, ասում հայի տականք, ամեն ազգուն իր տականքը, բայց այնտեղ ոնց հայի տականք հնա ոչ միас չունի, չկա այնտեղ բան, ֆրանսիացին չի ասում ֆրանսիացու տականք, գերմանացու տականք, հայի տականք հենց խոսքա ոնց իմ ասա սառը ձմերու կա հայի տականք, այս ծևի տականքն է չէ՞ դի ոնց այդ իրաս ջարդու խուրթ եղած սովետական ավտոներով, այս ցույցերի ջարդերի պահերին քշում են պատուհանները բացած, ծամուններ ոչ մի տեղ չկան, անգրագետ, բանից անտեղ տեղյակ, ինչ որ մեկը իրանց բզի մի քանի կոպեկտը կգնան, ինչ ուզես կանեն, կբերեն առ Թուրքիա առնանդամը ասեն սիրուն կգրկեն պաչելով ճանապարհին, կբերեն կդնեն իրանց մոր հեշտոց մեջ ու դա кайֆ կստանան։ Բայց սրանց անբարոյական մտածողությունը այս հարցի շուրջ, նայեք, երբ որ իրենք էլ գիտեն արդեն թե ինչ է կատարվում, գիտեն, տեսնում են, որ այս գյուղերը հանձնում են, քաղաքներ հանձնում են, ու այդ հանձնողը ասում են պիտի գնա, նախադասություն ասում, նա պիտի գնա, սրանք շուրեն գրես լավ ինքը որ գնա, բա ով գա, ոչ թե ով գա, արա ստեղ ինչնա կարևոր, գնալը թե գալը, արա այս վիճակում, երբ որ վաղը թուրքը գալու է երեխուտ վիզը բրտի, հանգիստ չէ, առ պատերազմով չի գալու, հանգիստ է, միջանցքը բացելու են, ինքը գալու է լծվի,
Արա, բա դու ոնց թե ով գա, ինչա, ես որ կա, հիմա որ կա, այդ ինչ-որ ֆունկցիա է կատարում, որ հիմա էլ դու մտածում ես մեկը գա այդ ֆունկցիան կկատարի, թե չէ, արա, թող ով ուզում ա թող գա, թող Կիմ Չեն Ընը գա, թող Մադուրոն գա, ով ուզում արա թող, ինչ ասես, թող ստ փողոցային որևէ հավակարար մարդ գա, վերելակավար մարդ գա, ով ուզում արա, դա ինչ մտածողություն է, բայց ով գա դրա տեղը, Քոչարյանը չեմ ուզում, այնի բանը Թալանչի, այնի բանը դիրոջդ մերը, դու չմո ես, չմո գիտես ինչա, չարթարացված մարդկային օրգանիզմ, ՉՄՕ, օյով, կլոր օյով, դու ՉՄՕ ես, որովհետև արա դու այս վիճակում, դու հլկ ես, այն որ եկել ես այդ հեքիաթ կարան պատմում, այդ հեքիաթը ստեղ էլ կա, այդ հեքիաթ պատմում էլ լինում չի լինում, այդ պետությունն է լինում, այդ երկիրն է լինում, այդ երկիրը քիչ թե շատ նորմալ ապրում է, այդ երկիրը որ ապրում էր, այդ հեքիաթի մեջ որ կար, մյուս երկրներից ոչ վատ էր, ոչ պակաս, ասենք վերցնենք այդ երկրի անունը Հայաստան էր, կողքի Թուրքմենիա կլինի, Վրաստանը կլինի, Ադրբեջան թե Մոլդովա, նկատի ունեմ հետ խորհրդային երկրների հեքիաթի մեջ, նրանցից ոչ մեկի մոտ ոչ ավել էր, ոչ պակաս, եթե ոչ սպակաս, որովհետև ասենք 100% ով դու գիտեք, որ Թուրքմենիան եւ Ադրբեջանը եւ մյուս տեղերը կոռուպցիան շատ-շատ բարձր է, իսկ Հայաստանում նման բան չկա, Հայաստանը նորմալ հանգիստ զարգացող պետություն է, ես ասում եմ այն բութ հարարածների, որոնք ասում են, դե որտե՞ղ չթալանեին, այսա չեր գա. Չարա ով է թալանը քեզ, բուսի մաստակ, քեզ հեքիաթի մեջ ասը, այդ երկիրը տենց ապրում էր, եկան մի քանի մարմնավաճառի որդիներ, որ փոքր վաղտից տեսել են, թե ոնց են իր մաման մամային կունում անթա տարբեր ձյաձյաներ, բան մի հատ էլ ինքն ա ուզում, անում ա կամ չի անում, նեղվում, կոմպլեքսավորված, բոզիթուրը հելան ասեցին, դες պատկան բեված ձեզ թալանել են, բայց մարդիկ էլ լսեցին սկզբում, ասին, թե ես ի՞նչ եմ ունեցել, որ թալաներ, ախպեր, իմ ունեցածը մի հատ միա 06 հա կամ ինչ որ միա բան ի՞նչ չգի հետո շատ ասեց շատ ասես դե գիտե Գեբրսն ասեմ մի բանը որ շատ ես ասում էս ապուշ պոզիտուլեկի գլուխը մտնում ա արա սրանց գլուխը մտնում ա որ իրանց թալանել են ու եթե այդ թալանվածի որ ասում ա իզերելի դե մասկուգել են այդ դրան որ ասես արա քեզ լավ մատի դու ինձ փաստերով ասա միա հիշի մատ նստի հիշի արա որ թվին դու թալանեցին քեզ ասեմ քեզ թալանել են ասենք 2004 թվին հա 4 թվին հա 2003 թվին դու ինչ եկամուտ ես ունեցել տարեկան ինչքան ես արդեն 5 միլիոն 5 միլիոն 6 միլիոն ինչքան 2 միլիոն, հա, լավ, 2 միլիոն է տարեկան աշխատը, 1.8, շատ լավ։ Հիմա թալանվելուց հետո ինչքան է։ Ոնց են թալանել։ Արա ի՞նչ ձևով է աղել այդ բանը։ Արա ոնց են քեզ խապել, հավ։ Ոնց են քեզ խապել, բոզի վաստակ։ Այդ որ պատերազմից հետո այդ ջարդման մեջ բոլորը մի երեխա կորցրած, խայտարակ հողերը, տարածները դուրս են բայց նստում եմ տաքսի, ու այդ տաքսու վարորդ բոզի վաստակը ինձ ասում է՝ «Հա դե ախպեր, հասկանում եմ, բայց դե տամ ինչ են ասում, դղյակները որ չսարքեին, սենց-սենց բան»։ Արա այդ դղյակների պատմությունն էլ այդ ժամանակ 2 միլիոն փող են տվել, Facebook-ներով տարածել են, որ դու ասես հիմարան ասուն։ Քես ստիպել են, որ դու բաներ ասես, դու այդքան բան չես հասկանում, այդքան դուպո ես դու։ Պատերազմից հետո քես ստիպել են, որ ասես նախկիներն են հանձնել Արցախը։ Հիմա ես հարց եմ տալիս, նման բան ասում, կա ստեղ մարդ, որ լսել է կամ ասել է, դե Արցախը նախկիներն են հանձնել։ Կա տենց հիմար խելագար։ Եթե կա, հարցնում եմ, երբ որ քո աչքի առաջ 2020 թվականի այդ պատերազմը բերեցին մեր գլխին, դրանից առաջ Արցախը հանձնելու մասին որևէ տեղ խոսք լսել էիր դու, բոզի ծնունդ, լսել էիր դու, բայց ո՞նց հանձնեցին այդ մարդիկ այդքան տարի, պահում էին մի կերպ դիվանագիտությամբ ամեն ինչով, այդքան անգրագետ, այդքան խուժան, այդքան ռաբիս, այդքան դուպոյ, որ դու կանգնում ես, հավատում ես ատամները թափած քնձրոտ, որն ասել է, որ ինքը չի արել։ Հիմա էլի եմ ասում, եթե կա մի մարդ, որը այսօրով կարա ասի, թե Արցախը հանձնեցին նախկինները, Արցախը դայֆնակներ է տվի, Արցախի տվի ռուսներ է, տենց մարդ եթե լինի ուրիշ երկրում, դու գիտեք ինչ կա, ասի տենց իր աչքի առաջ եղած, ասի կտանեն գժանոց, արա կտանեն գժանոց, արա փող եք առնում դուք, այդ ձեր լավը, դուք հասկանում եք, որ ձեր պատճառով նորմալ մարդիկ են, հանգիստ անմեղ մարդկանց երեխեքն են զոհվում, արա ձեր անգրագետ տհասների պատճառով, ձեր ՉՄՕ-ների պատճառով նորմալ մարդիկ են մեռնում, բանվորներ, գյուղացիներ, բժիշկներ, ծեծվում են, ջարդվում են, ձեր նման բոզի, որ դուք ձեր 06-ով դեմ ապտերի ժամանակը կգոքի մեկանը մամա։ Ապտերի
չեք արա, դուք ապրում եք մի երկրում, որտեղ ձեր կողքին ուրիշ մարդիկ են ապրում, հայրենասեր մարդիկ են, ու եթե դու այսօրվա օրով կարող ես մտնել մի վիդեոյի տակ, որտեղ վիդեոյի մեջ ցուցադրվում է, թե ոնց են այս ոստիկան կոչվածները ծեծում, ջարդում, խփում արուն լվիկանում ցուցարարին, ու դու այնքան բոզի տղապտիլնես, այն աստիճանի մորած բոզի վաստակ պտիլնես, կամքի պտիլնես, այն աստիճանի կեղտոտ պոռնիկին պտիլնես, որ մտնես տեսնես, որ քո հայրենակցին ծեծում են, գրես լավ են անում, դու հասկանում ես, որ դու թշնամի ես, մորը թուրքը, թշնամի, դու ինչ կար հələ մի հատ բանկա ստեղ կարողա փող ես վերցրել, ֆեյքություն ես անում, բայց դա դու մարդ ես, չէ՞, այն երկրում որտեղ դու ապրում ես, հնդիկ ես, այդ մարդուն ծեծում են արուն լվայրում, դու ո՞նց ես գրում, արա դու ադրբեջանցին տես բան չի գրի, արա ադրբեջանցին հայի նկատմամբ չի, մամատ մոր, դու այն մարդն ես, որ դու քո մորը ամեն օր խփում ես, եթե տես բան ես գրել, ֆեյք ես, ֆեյք չես, կապ չունի, եթե դու կին ես, որտեղ դու քո տղով բեռնես լպստում ամեն օր, եթե կին ես, տենց բան ես գրում, արա դու հասկանում ես, որ ես երկրում թշնամիներ են ապրում, արա դու թշնամի ես, դու ես ամեն ինչը հետ ոչ բան չկա, ու ես մտածողությունը այստեղ գրված է, թե ոնց այդ հեքիաթում, ոնց այդ երկիրը կործանեցին, ով կործանեց, ով կործանեց հայ տականքը, ու երկիրը հասցրեցի սրան, հիմա թուրքնա մտնում վաղը, ես կոմի թուրքը կմտնի, հետո ինչ կլինի, սրանց խափում են տականքներին, սրանց մեկ ասում են ռուսն արել, ռուսն արել, իրանց վրից թռում ես, ռուսն արել թռում ես, եթե սկսում են ռուս չէ, դե ռուս, դե ռուս, դե ռուս, դե անգրագետ բոզի թուլեք են, չէ, երևի մի 100,000 դե ռուս, դե մամա դունի ռուսը արա, ես ռուսին չգիտեմ, ռուսնով արա, ինչ ռուսը, հետո որոշ ժամանակ անց կասի, չէ, ռուսը չի արել, կասի այդ Եվրոպացին նույն այդ մասն, որ ասում են ռիժը, կասի ես մակրոններ եմ, մուտքներ եմ, մուտքը մեզ միշտ մեներ եմ, մուտքարը ես եք, դու կարա ոչխար, ավիրան հարգող ոչպի ոչխար, ես կան բոզի տղա ոչխար չինչ կլուկ, այս ես խապելով, օրեցորի, հեծանիվ կշելով, ես մի բանը անելով, պերաշկի կրծելով, ձեզ խապում են, դարաս են խապում են պատմության մեջ, դուք մնում եք որպես խապնված կեղտոտ բոզ թուլեք, էլի եմ կրկնում, դուք ասելով ես նկատի ունեմ վատ մարդկանց, իսկ վատ մարդիկ դրանք են են, որ հայի տականքն են, մի ջինը չկա, կա հայի տականքը, կա էսենցիալ տականքը, էսենցիալ տականքը խապել է հայի տականքին, հայի տականքն էլ հիմա հերել է երկիրը, կոխծրել է բանի տակ, դմդմպսնելով սև նիվայա կշում, մյուսները հայերը գնում կոտորվում են, նայել նիվա կշերը ստո գալիսատում, բացում է հետի, տենում է, տենի ռոմոց է անում է, սիգարը, այս ենց մտնում է, բացում է, հալավ են անում ոստիկան էր, այս է հայ բոզի տղեն, նա էտա, այտա, թշնամի բոզի տղակ, ու ես սրանց չեմ սիրում, հենց այդպես, ես ռաբիզ չեմ սիրում, ես մուղամ չեմ սիրում, ես գողական սերիալներ չեմ սիրում, ես 150 դրամի համար մեռնողներին չեմ սիրում, էլեկտրիկ Երևանի ասֆալտներին թավալվողներին չեմ սիրում, ես հենց այսօրվա հային չեմ սիրում, որովհետև ես հայ տղա եմ, որովհետև ես սիրում եմ մեր երկինքը մուք, ջրերը ջինջ, լիճը լուսե, արևն ամռան ու ձմեռվա վիշապաձայն բուքը վսեմ, մթում կորած խրճիթների անհյուրընկալ պատերը սև, ու հնամյա քաղաքների հազարամյա քարն եմ սիրում, իմ կարոտած սրտի համար ոչ մի ուրիշ հեքիաթ չկա, նարեկացու քուչակի պես լուսապսակ ճակատ չկա, աշխարհ անցիր Արարատի նման ճերմակ գագաթ չկա, ինչպես անհաս փարքի ճամփա, ես իմ մասիս սարդ եմ սիրում, ուրեմն հայոց պատմություն ֆիլմը գնայինք սեպտեմբերին, գրքի մասին կտեղեկացնեմ մոտ ժամանակներս, շնորհակալություն։